Բարձրացեց մենք Factor TV-ի ուղիղ եթերում մենք կներկայացնենք դուք մասնակցում եք այս հավաքներին ինչ օր է այսօր Ջերմուկի համար ինչու է Ջերմուկի այս հրապարակը այսքան բազմամարդ Համուսարը առանց հանքի հետա մեր հիմնական նպատակը ժողովրդի այսքան երեխեքի այսքան ժողովրդի դե եթե այսպես մի հատ հարց մեր ամբողջ գիտական աշխարհը Հայաստանի գիտական աշխարհը որ ապացուցումը ամուսարը վնաս է ինձ թվում է ուսումը մեր երեխեքի որ գնան դպրոց սովորեն ինչ իմաստ ունի եթե մեր կառավարությունը գոկոյին չի հասնում ուրեմն դասի գնալն էլ անիմաստ է Վարչապետը կոչ էր արել ջերմուկցիներին բացել այդ ամուսար տանող ճանապարհները տնտեսական վարկանիշի վրա ասացին կարող է դասնել Հայաստանի դուք կարծեմ եթե հիշողություն չի դավաճանում այդ դիրքերում եղել եք ինչ կասեք ընդհանրապես ձեր վերաբերմունքը ճանապարհները բացելու կոչին մենք ճանապարհները չենք բացելու եթե պետք լինի տարուկես էլ կկանենք 5 տարի էլ կկանենք բայց չենք բացելու ճանապարհ Ես այդ ասում եմ իմ կողմից, որպես գնդևածց։ Այս ակցիան ձեր մասնակցությունը ինչպես եք պայմանավորում, ձեզ հիշում ենք որպես ջերմուկցի ակտիվ քաղաքացի, որը մասնակցում է այս բնապահպանական շարժմանը։ Ձեր շարժումը մենք այսօր բնականաբար գործադուլ ենք անում, որ հանքը չբացվի, որ վերջապես մեր պատարմ արմենները իմանան, որ մենք ինչ ենք ունենալ։ Չիննելու հանք եւ վերջ։ Ոչ մեկը համաձայն չի, Ջերմուկի ոչ մի բոլոր բոլոր համաձայն չի։ Չեն թողել ուղացել։ Վարչապետը կոչ էր արել ճանապարհները բացել։ Դա վարչապետի ասած ամիկություն է, դա։ Ոնց 3 ամիս բացենք, հա։ Հետո ինչ որ, բա հետո ո՞վ է տերը կայնելու։ Դուք վտանգներ եք նախ, այսինքն արդեն իրանք որ բացած շինարական աշխատանքներ անում են, արդեն վտանգներ եք արել։ Փոշին ջուրը որ սախ թեղաթունել էին բոլոր։ Իս Փաշինյանին ես սխալ տեղեկություններ են հայտնում կողքից։ Այդ կառավարության ինքը պետք է ծրի առաջին հերթին։ Ճիշտ ասքսե, ասեն դեզ իմանակ։ Էրիկ Գրիգորյան ինքը պետք է հեռացնի աշխատանքից ու պատասխանտա Էրիկ Գրիգորյան այդ ամեն ինչի համար։ Առաջին հերթին Էրիկ Գրիգորյանը։ Որտեղ մի տարու կեսա ինքը բնապահպան չի, ինքը բնականդա։ Ինքը հակառակ բևեռումա, մենք հակառակ բևեռում։ Դա Իջևանը չի։ Կուզենաք ձեր կարծիքը հայտնել այս ջերմուկցիները ոդքեն ելել այս ակցիայի հետ կապված ձեր մասնակցությունը բացատրել։ Ուրեմն ջերմուկցիները ճիշտ են ոդքի եղել, քանի որ սա կուրորտային առողջապահական կենտրոն է միջազգային ստանդարտով։ Ուրեմն հանքարդյունաբերություն է եւ կուրորտը իրար հետ համատեղելի չէ։ Լիդիանը եկել է ուզում է հանք բացի։ Մենք լրիվ դեմ ենք այդ հանքին։ Այդ հանքը ավերում է մեր երկիրը։ Մեր երկիրը դառնում է մի անապատ։ Դուք ինչ վտանգ եք կանխազգում։ Ես գիտեք ինչ։ Այդ ամուսարում 3 մետրից ավել ձյուն է դնում։ Ու այդ ցաներ մետաղները քանդելուց հետո մետաղները հոսելու են ջրի հետ լցվեն Արփասևանի լիճ։ Արփասևանի լիճից դա գնալու է Սևան քաղաք։ Սևան քաղաքից ռոռոկում է ամբողջ հարավային դաշտը։ Մի խոսքով սա շատ վտանգավոր արդյունաբերություն է։ Ջերմուկում այդպիսի արդյունաբերություն բացել չի կարելի։ Նրանք ասում են, որ մենք աշխատատեղ ենք ավելացնում եւ ինչ ենք անում, բայց նրանց ավելացրած աշխատատեղը դա տևելու է 10 տարի, 4 ամիս, 10 տարի, 4 ամիս։ Իսկ Ջերմուկում հիմա աշխատում են մոտ 1300-1400 աշխատող։ Զբաղված քաղաքը Ջերմուկ։ Այո, զբաղված են, մենք հանքի կարիք չենք զգում։ Հանքը չպիտի շահագործվի։ Այս երիտասարդությունը մեղք է։ Նայեք այս կանաչ սիրուն տարածքը։ Լրիվ ավերելու է Սարգեն անապատ։ Մեր ամբողջ ջերմուկցիները դեմ են այդ հանքի շահագործմանը։